Մանչ նախակրթարանի հիմնադիր տնօրեն Լուսինե Հայրապետյանը դեռևս վաղ տարիքից իր մայրիկի կերպարն օրինակ է ունեցել որպես նախադպրոցական ուսումնական հաստատության տնօրեն։ Ուղղորդող փարոսի պես այս մասնագիտությունը մղեց նրան ընտրել նույն ուղին, գիտակցելով ընտրված բեռի ծանրությունը։ Կրթական հաստատություն հիմնելն ու արդի պահանջներին համապատասխան որակյալ կրթություն ապահովելը բարդ ճանապարհ է, որը անխոջ աշխատանք է պահանջում։ Լուսինե Հայրապետյանը վստահ ու առանց երկմտելու սիրով ու նվիրումով կերտեց իր երազանքի գործը, հաղթահարեց անանցանելի թվացող ճանապարհները և հարթեց նոր վերելքներ։ Կրթությունը հիմնասյուն դարձնելու երազանքը այս հայուհուն ստիպում է ինքնակրթվել ամեն օր, ձեռքը պահել մանկավարժական արդի պահանջների զարկերակին և իր շուրջ համալրել այնպիսի թիմ, որը հավատարիմ է նրա տարիներով ձեռք բերված սկզբունքներին, բաց է կրթության, ինքնակրթության առջև։ Լուսինե Հայրապետյան։